մարզահամերգային համալիրում նախապատրաստական վերջին աշխատանքներն են։ Քիչ անց այստեղ կմեկնարկի անշարժ գույքի և կառուցապատման ոլորտի տարվա ամենամասշտաբային միջոցառումը տարածաշրջանում։ Տուն Էքսպոն արդեն երկրորդ տարին է, մեկ հարկի տակ է հավաքել անշարժ գույքի և կառուցապատման ոլորտի առաջատարներին։ 100-ից ավելի ընկերություն ոչ միայն Հայաստանից, այլև Ռուսաստանից, Վրաստանից, Գերմանիայից։ Մարզահամերգային համալիրի ոչ միայն ներսի բոլոր հարթակներում, այլև Բաքում են տեղավորվել անշարժ գույքի, կառուցապատման և հարակից 12 ոլորտները ներկայացնող մոտ 100 ընկերությունների տաղավարները։ Անցած տարի ցուցահանդեսը 30,000-ից ավելի այցելու է ունեցել։ Այս տարի կազմակերպիչներն այցելուների ավելի մեծ հոսք են կանխատեսում, հաշվի առնելով Էքսպոյի հանդեպ մեծ հետաքրքրությունը։ Էքսպոն ունիկալ հարթակ է, որտեղ այցելուն գալով կարող է ոչ միայն խնայել ժամանակ, այլ նաև գումար, որտեղ մեծ ձևաչափն է այդպիսին, որպեսզի ընկերությունը կարողանա մասնակցել ցուցահանդեսին, ինքը պիտի առաջարկի որևէ հատուկ առաջարկ կամ զեղչ, այսինքն իր առաջարկը, որ սովորական իր օֆիսային տարածքում, գործակալությունում կամ օնլայն հարթակում տալիս է, Տուն Էքսպոյում պետք է այդ առաջարկից էական զեղչ լինի։ Տուն Էքսպոյում տաղավար ունենալու պահանջարկը բիզնեսների շրջանում այնքան մեծ է եղել, որ կազմակերպիչները որոշել են այս տարվա սեպտեմբերին ևս մեկ Էքսպո անցկացնել, երկրորդը մեկ տարվա ընթացքում։ Այստեղ ոչ միայն կառուցապատող ընկերություններն են գտնում իրենց հաճախորդներին, այլև Տուն Էքսպոն արդյունավետ B2B հարթակ է բիզնեսների միջև համագործակցությունների ստեղծման համար։ Բացի կառուցապատողներից Էքսպոյում իրենց արտադրանքն ու ծառայություններն են առաջարկում բանկերը, շինարարական նյութեր արտադրողներն ու վաճառողները, հանրապետական ընկերությունները, ինտերիեր և էքստերիեր դիզայն իրականացնողներն ու կառուցապատման հետարնչվող այլ ոլորտների ընկերություններ։ Ինչու կառուցապատողի հետ հանդիպել ոչ թե իր գրասենյակում, այլ Տուն Էքսպոյում։ Նրանց համար, ովքեր այս ցուցահանդեսում կգտնեն իրենց ապագա բնակարանը կամ կորոշեն նորոգման դիզայնի հարդարման ինչ ծառայություններից օգտվել, գործելու են լրացուցիչ արտոնություններ, զեղչեր, վաուչերներ, դրամական շահումներ։ 69 հոգի ունի հնարավորություն շահելու մեր խաղարկությունում, $100,000 մրցանակային ֆոնդով խաղարկություն է և 26 ընկերություն խաղարկում է կառուցապատողներին $5,000 և ավել, շատերը նաև $10,000 ու ավել արժողության պաուչերներ բնականի ձեռքբերման դեպքում։ Օրինակ, եթե դուք ուզում եք այն թաղամասերը, որոնք մասնակցում են խաղարկությանը, տուն ձեռք բերել, կարող եք շահել և $10,000 ուղղակի խնայել Տուն Էքսպոյի շնորհիվ։ Կան նաև ընկերություններ, որոնք կառուցապատող չեն, ունեն տարբեր պրոդուկտներ, ծառայություններ, իրենք առաջարկում են նվեր քարտեր 100,000 դրամի ավել արժեքով, որը այդ շահողը կարող է միանվագ օգտագործել։ Անշարժ գույքի շուկայի հանդեպ մեծ հետաքրքրություն կա նաև արտասահմանցի գործընկերների շրջանում և սա պատահական չէ։ Մեր երկրում այս ոլորտը թերևս ամենաաշխույժն է տարածաշրջանում։ Անցած տարի շահագործման հանձնված բնակֆոնդի ծավալը 17%-ով գերազանցել է նախորդ տարվա ցուցանիշը։ Էկոնոմիկայի նախարարն ասում է, սա լավ է, բայց դեռևս հեռու ենք ակտիվության տեմպերի մեր ցանկալի ցուցանիշից։ Նման միջոցառումները շատ կարևոր են, որպեսզի էլ ավելի արագացնեն, էլ ավելի ակտիվացնեն։ Եկ պետք է ասեմ, որ Տուն Էքսպոն առանձնատուկ դեր ունի, որովհետև նախորդ միջոցառման ժամանակ, ինչպես տեսակ Տուն Էքսպոյի հիմնադիրը ասեց, 3 օրվա ընթացքում $100 միլիոն ավել անշարժ գույք են վաճառել, եւ ես հույս ունեմ, որ այս տարի էլ նմանատիպ ցուցանիշ կարցանագրվի։ Big Projects ընկերության կազմակերպած Տուն Էքսպո 2023-ի գլխավոր հովանավորներն են Red Invest Group-ը, Defense Housing-ն ու Asedl-ը, երեքն էլ իրենց ոլորտներում առաջատար ընկերություններ են։ Էքսպոյի ամենամեծ տաղավարը Երևանի ապագա ամենամեծ նորակառույց թաղամասինն է։ Defense Housing-ը Էքսպոյին ներկայացել է երկու նախագծով։ Սա միայն մեկ մասն է այն խոշոր թաղամասի, որը Defense Housing-ը շահագործման կհանձնի 2025 թվականին. 66 շենք, 6700 բնակարան,
հարմարավետ բնակության համար թաղամասում անդրաժեշտ բոլոր ենթակառուցվածքները կան ընդհուպ մինչև պետական ու մասնավոր մակապարտեզներ ու դպրոցներ։ Այս թաղամասում դեռ կարող եք տուն ձեռք բերել, իսկ Expo-ի ընթացքում այն ամրագրելու դեպքում կստանաք առավելություն։ Սա Defense Housing-ի մասշտաբային նախագծի միայն առաջին փուլն է։ Թաղամասի ընդհանուր նախագիծը մոտ 8 տարում են պատրաստվում ավարտել։ Սա ունիկալ նախագիծ է, որտեղ բացի բնակելի շենքերից նախատեսվում է ունենալ այնպիսի ենթակառուցվածքներ, որ բնակիչները թաղամասից դուրս չգալով կարողանան հոգալ բոլոր իրենց կարիքները։ Կենտրոնից ընդամենը 15 րոպե հեռավորության վրա գտնվող թաղամասում կգործի առևտրի կենտրոն, սպորտային համալիր, բժշկական կենտրոն։ Սա աննախադեպ մի կառուցապատում է, 140 հեկտար տարի վրա կառուցապատում ենք բնակելի թաղամաս։ Այս տարի շահագործման ենք հանձնելու 20 հեկտար մեր այգի պուրակը, որի ծառատունկը արդեն իսկ սկսել ենք, մոտ 1500 հատ ծառ է տնկվել սոսի տեսակի, որը բերել ենք Իտալիայից արդեն 8-ից 10 մետր բարձրությամբ։ Մեր թաղամասը ընդհանրապես առանձնահատուկ է, որովհետև մեր կառուցապատման տոկոսը մոտ 23-ից 25% է, այսինքն շրջապատված է լինելու կանաչ տարածքներով, ջրային ավազաններով։ Մեր հասարակության համար ստեղծել ենք մի տեղ, որտեղ նա կարող է ապրել և վայելել իր կյանքը, առողջ ապրելակերպ ունենալ, որտեղ ունենալու ենք և ասկուղի, և հեծանվաուղի, կանաչ տարածքներ ենք ունենալու, հանգստի գոտիներ ենք ունենալու։ Ընդհանրապես Դեֆանսը էկո թաղամաս է լինելու շինարարությունում օգտագործվելու են էներգախնայող շինանյութեր։ Մեր շենքերը ունենալու են ֆիբրոցեմենտից հատուկ պանելներ, որը էներգախնայող է, ինչպես մեր պատուհանները բարձրորակ էներգախնայող են լինելու հաստ պրոֆիլներով, այնպես էլ մեր երեսպատումը լինելու է Ճապոնիայից բերված հատուկ սալիկներով, որը պայքարելու է քամուդը, հրդեհի դեմ։ Defense Housing-ը Տուն Expo-ի շրջանակում իր այցելուներին նաև արտոնություններ է առաջարկում՝ 500 000 դրամի չափով սերտիֆիկատ, եթե բնակարանն ամրագրեն հենց ցուցահանդեսի տաղավարում։ Red Invest Group-ը բնակարաններ է առաջարկում տասնյակից ավելի կառուցապատողներից։ Այստեղ ներկայացված են դրանցից միայն որոշների մակետները։ Բացի այդ, ընկերությունը Expo-ին մասնակցում է միանգամից 7 նոր առաջարկով։ Մեր 7 նոր պրոյեկտներից 2-ը թաունհաուսների եւ բնակելի տների թաղամասեր են։ Ունենք ցածրահարկ շենքեր, ունենք բարձրահարկ շենքեր, նույնիսկ ունենք Երևան քաղաքից դուրս արդեն նախագծեր, ինչը մեր աշխարհագրության online-ման մասին է խոսում։ Red Invest-ն աշարժգույքի հայաստանյան առաջատար ընկերություն է, աշխատում է 20-ից ավելի կառուցապատողների հետ եւ իր հաճախորդներին առաջարկում բնակարանների լայն ընտրանի առաջնային շուկայից։ Տուն Expo-ի շրջանակում Red Invest-ն ամենամեծ խաղարկային ֆոնդն ունի։ Ունենք 250 000 դրամից սկսած մինչև 500 000 եւ ավելի զեղչեր տարբեր պրոյեկտներում, ինչպես նաեւ ունենք խաղարկություններ 5 միլիոն դրամի վաուչերների, որոնք շահելու դեպքում և տուն ամրագրելու դեպքում մեր հաճախորդները կարող են օգտագործել և ունենալ 5 միլիոն գնիչ հեծում։ Նաև ունենք Դուբայի ուղևորության խաղարկություն մեր ներդրումային պրոյեկտներից մեկի շրջանակներում։ Ապակյա ֆասադային կոնստրուկցիաներ արտադրող առաջատար ԱՍԴԼ ընկերությունը Վրաստանում երկար տարիներ աշխատելուց հետո 2011-ին Հայաստանում հիմնադրել է Glasswork Armenia-ն։ Առաջարկում են ֆասադային յուրահատուկ գեղագիտական լուծումներ, այդ թվում ապակյա և ալյումինե կոնստրուկցիաներ։ Շենքերի արտաքին հարդարման բազմաթիվ լուծումներ են առաջարկում մեր գործընկերներին՝ օդափոխով ֆասադային համակարգեր, մետալապլաստ կոնստրուկցիաներ, ալյումինե եւ մետաղական կոնստրուկցիաներ, ամենակարևորը ապակե պատում եւ այդ ամբողջ ծառայություններով եւ ապրանքներով կանգնացանք մեր գործընկերների կողքին։ Մեր խմբի մեջ մտնող Glasswork գործարանը տարածաշրջանում ամենամեծ ապակու մշակման զբաղվող գործարանն է, հագեցած նորանոր տեխնոլոգիաներով, վերջին սարքավորումներով։ Glasswork-ի տարածքում նորից 30 000 քառակուսի մետր ամբողջ պրոցեսը իրականացնում ենք տեղում, ապակու մշակումը անգամ աննախադեպ չափերի հասնող 3-6 չափի ապակի են կարողանում մշակել և իրականացնել ֆասադների ապակեպատում, գունավորում, տպագրություն, բազմաթիվ պրոցեսներ, որը կապված է ապակու հենց։ Գործարանը նաև գունավոր ապակիների լայն տեսականի ունի և երազանք մայրաքաղաքը հագեցնել իրենց գունավոր ապակիներով կառույցներով, որը նաև կգրավի օտարերկրյա զբոսաշրջիկներին։ Մարտիրոս Սարյանի Հայաստան նկար ունենք, հենց ինքը իրական այսպիսի չափերով
մեր գործարանում հիմա պատկերված է եւ այս նկարը արդեն այստեղ ունենք տաղավարի վրա։ Հայաստան նկարը ամբողջ Երևանը պատկերացեք այսպիսի հետարքիր գույներով ունի։ Կարծում եմ, որ շատ հետարքիր արդյունք ունենանք։ Շուրջ 100 000 դոլար ընդհանուր մրցանակային ֆոնդի խաղարկության շահողներից մեկը դառնալու համար անհրաժեշտ է մուտքի մոտ գրանցվել ու ստանալ 1 կտրոն։ Եվս 1 կտրոն յուրաքանչյուրը կարող է ստանալ մոտենալով խաղարկությանը մասնակցող ընկերությունների տաղավարներին։ Ընտրում եք այն ընկերությունը, որի խաղարկությանը ցանկանում եք մասնակցել, և կտրոնը գցում կոլբայի մեջ։ Այս ամենը պետք է անել մինչև կիրակի ժամը 15:00 և ժամը 18:00-ից ներկա լինել համալիրում, ակնկալիքով, որ գուցե հենց դուք կլինեք 69 հաջողակներից մեկը։ Օրվա ավարտին արդեն բազմաթիվ ամրագրումներ են եղել։ Expo Երորիա միջոցառումն է, հատուկ առաջարկները գործելու են մինչև կիրակի, եզրափակվելու են երեկոյան խաղարկությամբ։ Ձեր ապագա բնակարանը գտնելու և բազմաթիվ հաջողակներից մեկը դառնալու համար մինչև կիրակի ժամանակ կա։